Պատրաստելու եմ պիլմենիներ մանդակով։ Բուսայուղ, կարագ եմ ավելացնում բուսայուղի վրա, թարմ սխտոր եմ քերում, տապակվող սխտորի վրա ավելացնում եմ եփած եւ մանրացրած մանդակ։ Այս սեզոնին իհարկե պետք է շատ կանաչիներ օգտագործել։ Այս ընթացքում ջուրը դնում ենք եռալու, չենք մոռանում աղ ավելացնել։ Ջուրը արդեն եռում է, ես պետք է պիլմենին խաշեմ։ Ես վերցրել եմ Միրատորկ ընկերության պիլմենիները, երկու տեսակ կա՝ բնական սերուցքով եւ սերուցքային կարագով, կպատրաստեմ սերուցքային կարագովը։ Եւ շատ կարեւոր մի բան ասեմ, Երևան City խանութների ցանցի բոլոր մասնաճյուղերում, բացի Green Line-ից, հունիսի 15-ից սկսած Միրատորկ ընկերության պիլմենիները բոլորը կարող եք գնել 50% զեղչով եւ իհարկե սառցախցիկում մեծ պաշար ունենալ, որպեսզի ամառվա ընթացքում օգտագործեք ընդամենը կես գնով։ Ջուրը եռած, պիլմենները խաշում ենք։ Ընթացքում չմոռանաք զգույշ խառնել պիլմենները։ Մանդակի վրա աղ ենք ավելացնում, սև պղպեղ, ավելացնում եմ սերուցք, այժմ մատուցում ենք։ Տեղավորում ենք նաև պիլմենները, առատ պարմեզան ենք ավելացնում, փոքր էլ սև պղպեղ։ Երկու սովորական թվացող պրոդուկտ միասին կարող են դառնալ այ այսպիսի հետաքրքիր բաղադրատոմս։ Սեղմեք զանգի կոչակը սրտի կեկից, ուղարկեք այս բաղադրատոմսը ձեր ընկերոջը, իսկ ես գոհ եմ ինձանից։